Անգլերեն 5-րդ դասարան, դաս 14B. Remember, հիշեք. How do you feel today? Ինչպես ես զգում այսօր? I feel great. Ես լավ եմ զգում. I feel fine. Հրաշալի եմ. I feel okay. Ամեն ինչ նորմալ է. I have a headache. Ունեմ գլխացավ. Not so well. Ոչ այնքան լավ. I feel terrible. Ես սարսափելի եմ ինձ զգում. I'm glad to hear that. Ես ուրախ եմ դա լսելով. I'm sorry to hear that. Ցավում եմ դա լսելու համար. What's the matter? Ինչ է պատահել? What's wrong? Ինչն է սխալ? What happened? Ինչ է տեղի ունեցել? I have a headache. Ես ունեմ գլխացավ. I have a toothache. Ես ունեմ ատամի ցավ. I have an earache. Ունեմ ականջի ցավ. I have a stomachache. Ունեմ ստամոքսի ցավ. I have a cold. Մրսում եմ. I have a backache. Մեջքս ցավում է. Բաժություն 1. Make up short dialogues according to the model. Work in pairs. Կազմեք կարճ երկխոսություններ համապատասխան մոդելի, աշխատեք զույգերով. How do you feel today? Ինչպես ես զգում քեզ այսօր? Պատասխանները կարող ենք ընտրել վերևում տրված բառերից. I feel great. I'm glad to hear that. Ես ինձ լավ եմ զգում, ես շատ ուրախ եմ դա լսելու համար. How do you feel today? Ինչպես ես զգում քեզ այսօր? I'm terrible. Սարսափելի. What's the matter? Ինչ է պատահել? I have a headache. Ունեմ գլխացավ. I'm sorry to hear that. Ցավում եմ դա լսելու համար. Բաժություն 2. Make up short dialogues according to the model. Work in pairs. Կազմեք կարճ երկխոսություններ համապատասխան մոդելի, աշխատեք զույգերով. Բաժություն 2. Make up short dialogues according to the model. Work in pairs. Կազմեք կարճ երկխոսություններ համապատասխան մոդելի, աշխատեք զույգերով. Jane Erich. How does Jane feel? Ինչպես է զգում Jane-ը? Not so good. Ոչ այնքան լավ. What's matter? Ինչ է պատահել? She has an earache. Նրա ականջը ցավում է. How does David feel? Not so good. What's the matter? He has a stomachache. How does George feel? Not so good. What's the matter? He has a headache. How does you feel? Not so good. What's the matter? I have toothache. How does Mary feel? Not so good. What's the matter? She has a backache. How does Fred feel? Not so good. What's the matter? He has a cold. How does Barbara feel? Not so good. What's the matter? She has an earache. How does Mrs. Smith feel? Not so good. What's the matter? She has a headache. How do you feel? Not so good. What's the matter? I have a backache. How does Walter feel? Not so good. What's the matter? He has a stomachache. Ինչպես ենք կազմում, փոխում ենք միայն անունները և վերջում տրված ցավը, խնդիրը. Ուշադրություն ենք դարձնում միայն անձի, արական կամ իգական սեռի պատկանելությանը, որպեսի ճիշտ գրենք շին կամ հին վերջին նախադասության մեջ, և ուշադրություն ենք դարձնում նաև յու տարբերակներին, երբ հարցը տրվում է անձամբ քեզ, երկրորդ դեմքին, այդ դեպքում պատասխանը գրելու ենք ոչ թե շիով կամ հիով, այլ այով. I have a. Բացի երրորդ և ութերորդ կետերից մնացած բոլոր դեպքերում հարցի դեպքում տալիս ենք how does, բայց you-ի դեպքում գրում ենք how do you feel. Բաժություն 3. Practice the dialogue with your friends. Hello, Dr. Brown. Ողջույն, բժիշկ Brown. Hello, Bob. How are you? Ողջույն, Bob. Ինչպես ես?
I don't feel very well today. Այսօր շատ լավ չեմ զգում. I'm sorry to hear that. What's the matter? Ցավում եմ դա լսելու համար. Ինչ է պատահել? I have a bad headache. Ես վատ գլխացավ ունեմ. Do you work hard? Դուք ծանր եք աշխատել? Yes, doctor, I do. Այո, բժիշկ, աշխատել եմ. Do you have little rest? Քիչ եք հանգստացել? Yes, I think so. Այո, կարծում եմ. No, you must stay in bed and have a good rest. Այժմ դուք պետք է մնաք անկողնում և լավ հանգստանաք. Remember what you can. Հիշեք ինչ կարող եք. Arthur is very angry. Արթուրը շատ բարկացած է. Arthur is very angry. Արթուրը շատ բարկացած է. He has a bad headache because he cannot sleep. Նա վատ գլխացավ ունի, դրա համար չի կարողանում քնել. It's late at night. Ուշ գիշեր է. He's sitting on his bed and he's looking at the clock. Նա նստած է իր անկողնու վրա և նայում է ժամացույցին. His neighbors are making much noise and Arthur is very angry. Նրա հարևանները բարձր աղմկում են և Արթուրը բարկանում է. The people in apartment 2 are dancing. Երկրորդ բնակարանի բնակիչները պարում են. The man in apartment 3 is singing. Երրորդ բնակարանի տղամարդը երգում է. The woman in apartment 4 is playing the piano. Չորրորդ բնակարանի կինը նվագում է դաշնամուր. The dog in apartment 6 is barking. Վեցերորդ բնակարանի շունը հաչում է. It's very late and Arthur is tired and angry. Շատ ուշ է և Արթուրը հոգնած ու բարկացած է. He has a bad headache and he cannot sleep. Նա վատ գլխացավ ունի և չի կարողանում քնել. Բաժություն 4. Ask and answer questions according to the model. Work in pairs. Հարցեր տվեք և պատասխանեք հարցերին համապատասխան մոդելի. Աշխատեք զույգերով. What's the man in apartment 3 doing? Ինչ էր անում երրորդ բնակարանի բնակիչը? He is singing. Նա երգում էր. Նույն ձևով մյուսներին կտանք. What's doing the woman in apartment 4? She's playing the piano. What are doing the people in apartment 2? They are dancing. What's doing the dog in apartment 6? It is barking. Վարժություն 5. Choose the correct answer. Ընտրեք ճիշտ պատասխանը. Arthur's neighbors are... Արթուրի հարևանները sleeping, քնած էին, making much noise, աղմկում էին. Ճիշտ պատասխանն է B-ն. The man in apartment 4 is singing, washing the windows. Չորրորդ բնակարանի տղամարդը երգում էր, լվանում էր պատուհանները. Ճիշտ պատասխանն է A-ն, երգում էր. The people in apartment 2 are playing the piano, dancing. Երկրորդ բնակարանի բնակիչները նվագում էին դաշնամուր, պարում էին։ Ճիշտ պատասխանն է պարում էին։ The woman in apartment 4 is listening to the radio, playing the piano. Չորրորդ բնակարանի կինը լսում էր ռադիո, նվագում էր դաշնամուր։ Ճիշտ պատասխանն է նվագում էր դաշնամուր։ The dog in apartment 6 is eating, barking. Վեցերորդ բնակարանի շունը ուտում էր, հաչում էր։ Ճիշտ պատասխանն է B-ն, հաչում էր։ Arthur is happy, angry. Արթուրը երջանիկ էր, բարկացած էր։ Ճիշտ պատասխանն է B-ն, բարկացած էր։ Բաժություն 6. Choose the correct words. Ընտրեք ճիշտ բառերը։ Yesterday, 3, was a holiday. 3 հանգստյան օրեր էր, արձակուրդ էր։ They was not a holiday. Today Mary has an apple. Այսօր Մերին խնձոր ունի. Yesterday she had an orange. Երեկ նա նարինջ ուներ. Today the children are in the classroom. Այսօր երեխաները դասասենյակում են. Yesterday they were not in the classroom. Երեկ նրանք դասասենյակում չէին. Today I have breakfast at 9:30. Այսօր ես նախաճաշել եմ 9:30. I had breakfast
at 8:30 every day. I have breakfast at 8:30 every day. Ես նախաճաշում եմ ամեն օր ժամը 9:30. Remember to have a head itch, to have a tooth itch, to have an ear itch, to have a stomach itch, to have a back itch, to have a cold. Հիշում ենք արտահայտությունները, ինչպես են գրվում. Վարժություն 7. Make up your own sentences using the expression above. Կազմեք ձեր սեփական նախադասությունները օգտագործելով վերևում տրված արտահայտությունները.